Բարձր առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը։ 100 տարվա վաղեմության իրադարձությունների, կորուստների, Հայաստանի դաշնակիցների եւ այն ինչպես նաեւ այսօրվա մասին կզրուցենք պատմաբաններ Զոհրաբ Գևորքյանի եւ Աղասի Մարկարյանի հետ։ Բարև ձեզ։ Ինչու են ազգերը կործանվում այս կարևոր հարցի շուրջ, երևի թե այսօր խոսենք, ինչու ամեն անգամ, երբ մենք ձեռք ենք բերում պետականություն, կարծես թե այդ ձեռքբերածի ձեռք, այսպես ասած, կրակն ենք ընկնում ու նորից սկսվում այս փակ շղթան, պետականության կորուստ եւ պետականության փորձեր վերադարձնել ինքնիշխանությունը։ Խնդրեմ։ Առասարակ, ինչու հարցը ենթադրում է պատճառներ։ Հիմա եթե մենք փորձենք պատմական ձեր նշած 100 տարին կամ 200 տարին, հա, դիտարկել, ինչպես ենք դիտարկում, կարճաժամկետ պատճառների տեսանկյունից, միջնաժամկետ թե երկրաժամկետ, սա շատ առանցքային հարց է, որովհետև եթե մենք դիտարկենք, օրինակ, միջնաժամկետ համարենք հենց վերջին 200 տարվա, օրինակ, կտրվածքում 100 տարին համարենք միջնաժամկետ, դրան կմոտենանք մի փոքր այլ տեսանկյունից. Օրինակ, եթե զուգահեռներ ենք տանում 100 տարի առաջվա իրադարձությունների հետ, շատ հաճախ գնում ենք մի ուղղությամբ եւ հետո հասկանում ենք, որ այդ ուղղությունը իրականում ինչ որ արդեն իսկ այսպես նախապատրաստված ուղղություն էր, որպեսզի մենք այսպես խայծին տուրք տալով եւ գնանք այդ ուղղությամբ, այսինքն օրինակ բերեմ, հա, մի քանի այսպես շեշտադրումներ հենց վերջին 100 տարին, օրինակ ես այսօր մտածում եի, շատ հետաքրքիր բան եղա իմ հետ, այսինքն վերջին 2 ամսվա մեջ սկսեցի գիտար նվագել, օրինակ այսօր բացարձակ ձեռքս այսպես չէր գնում նվագելու։ Հիմա օրինակ այդ իմ համար ինչ էր դա, այսինքն ինչ ընկալում, թվում է թե փոքր process է իմ համար, փոքր իրադարձություն է, բայց շատ հաճախ հենց մենք էլ, երբ որ գնում ենք այդպես 100 տարի առաջ եւ ինչ որ իրադարձություններ մեզ համար աննշան են դառնում եւ ուշադրություն չդարձնելով գնում ենք մի փոքր այլ ուղությամբ, օրինակ ես հաճախ հիշում եմ 65 թվականի ցույցը, հա, Երևանում ցեղասպանության 50-ամյակի։ Արդյոք այս խնդիրը ուսումնասիրվել է, տարբեր տեսանկյուններից, ինչու եղավ այդ ցույցը, ինչու հանկարծ խորհրդային միությունում թույլատրություն տվեցին ազգային հենքի վրա տարբեր կառույցներ կառուցել, հա, թեկուզը ձնհալի ժամանակաշրջաններ, ծիծեռնակաբերդը, սարդարապատը, ինչու հենց այդ կուտակումային ժամանակաշրջանում այդ միտումը զարգացվեց եւ իրականում դրա մեջ արդյոք հայ ժողովրդի բովանդակային ընկալումները եղել են, թե դա եղել է այսպես mainstream, որի մեջ այսպես գիտակցաբար մցվել է հայ ժողովուրդը եւ գնացել է եւ հասնում է այսօրվան, այսինքն որքանով կա դրա մեջ գիտակցություն։ Ես ճիշտ եմ հասկանում, նկատի ունեք, որ խորհրդային Հայաստանում թույլ տվեցին կառուցել ծիծեռնակաբերդի ուշակոթողը, որպեսզի այսպես ասած այդ ցեղասպանվածի գաղափարը միշտ մնա մեզանում։ Ինչտեղ եմ ընկալում ձեր տեղատակով։ Տարբեր տեսանկյուններից։ Հիմա եթե աշխարհակաղակական տեսանկյունից մոտենանք, կարող ենք դա պատճառաբանել Թուրքիայի ՆԱՏՕ-ի անդամ դառնալը, հետագայում որոշ զարգացումներ։ Բայց այստեղ խնդիրը շատ ավելի երկարաժամկետ էր կարծում եմ դրված։ Այսինքն այդ էներգիան կուտակել եւ մի այսպես փոխաբերական ասած, խորհրդանշական ասած, մի ուղու վրա, հա, մի հոսանքի վրա մտցնելը շատ կարեւոր էր հենց խորհրդային պետության երկարաժամկետ նպատակների համար։ Ես կարծում եմ, որ այդ էներգիան դեռևս գնալով օգտագործում է, այսինքն ազգային որոշակի շատ սրբազան դարձված, շատ հուզական եւ նուրբ խնդիրները օգտագործել Հայաստանի հայ ժողովրդի տարբեր այսպես հատվածների մեր ուժը օգտագործելու աշխարհակաղակական գործընթացներում որոշակի այսպես խնդիրներ լուծելու տեսանկյունից, ինչը մենք այսօր տեսնում ենք հենց Ղարաբաղյան խնդրի առումով, բայց հաշվում կան տարբեր շեշտադրումներ միջնաժամկետ առումով, իսկ օրինակ եւս մի վերջին 30 տարվա տեսանկյունից եկեք հիշենք 90 թիվը, ինչու միացում կարգախոսը դարձավ ասենք անկախություն։ Ինչու է դա, ասենք սաղում ոչ մեկ, շատ հաճախ ես ինքս հիշում եմ, երբ որ մենք միացում գորալով փոքր էինք գնում էինք, հանկարծ միացում բառը կորավ, այսինքն ի՞նչ տեղի ունեցավ այդ ընթացքում, ինչու է միացում բառը փոխվեց անկախության եւ հետո այդպես էլ այդ անկախությունը չճանաչվեց, պատճառաբանվում էր, որ պատերազմի վտանգի տեսանկյունից, մենք հասկացանք բացարձակ դա անհետ պատճառաբանություններ, որ պատերազմի վտանգը նույնիսկ եղավ, պատերազմը եղավ, բայց բացարձակ այդ խնդրին չանդրադարձ չկատարվեց, այսինքն այստեղ կան լիք ուսումնասիրելու կնճռոտ հարցեր, որոնք պետք է բացահայտվի, որպեսզի հասարակությունը ի վերջո միջավայրին նայի տրամաբանական, այլ ոչ թե միֆական, հա,
Խնդրեմ, պարոն Մարգարյան, ձեր մեկնաբանությունները։ Թերևս շարունակելով, ամեն ինչ սկսվում է հենց միֆականացումից։ Եվ վերջին 25 տարում կամ չգիտեմ 30 տարում մեր բազմաթիվ մեր հանրային քաղաքական սոցիալ-մշակութային կյանքի ոլորտներում արմատավորվեցին տարատեսակ միֆերը։ Եվ այդ միֆերի արմատները գուցե սկսվում են հենց 60-ականներից, որ ազգային զարթոնք, թուշահամալիրները եւ այլ։ Այդ ամեն ինչ շատ տարօրինակ թեմա է, կարծում եմ մի հաղորդման մեջ կամ թամպես շատ երկար խոսելու բան է։ Ինչին մենք բախվեցինք, ես ավելի շատ հենց ներկայի մասին կուզենայի խոսել, մենք բախվեցինք բազմաթիվ միֆերի ոչնչացմանը, որոնցով սնվել է այս հանրությունը, որոնք դարձել էին, այսպես ասած, պետական քարոշտության և բովանդակություն և հիմք, և եկավ այն ջրբաժանը, որը շատ ողբերգական էր պատերազմի տեսքով և պատերազմի հետևանքների տեսքով, և այդ հետևանքներից մեկը եղավ այդ միֆերի ոչնչացումը։ Արդյունքում մենք հայտնվել ենք վակումի մեջ, քաղաքական, պետական, քարոշցական, այդ սնված միֆերը բերեցին նրան, որ մենք դուրս եկանք ռացիոնալի դաշտից։ Մենք սկսեցինք տարածքներ գրավելուց, միֆականացրեցինք այդ տարածքները, տարածք հասկացողությունը, անունը դրեցինք ազատագրական, ազատագրված, անունը դրեցինք մեր պատմական, անունը դրեցինք որպես միջոց ցեղասպանվածի այդ բանից, բարդույթից դուրս գալու, բայց կառույցը, հիմքը սխալ էր, որովհետև մենք հաշվի չառանք աշխարհակաղակական իրողությունները, մենք հաշվի չառանք այդ միջազգային կոչված հանրությունը, մենք հաշվի չառանք այն ամենը, ինչ կատարվում է աշխարհում։ Մենք պարփակվեցինք մեր միֆերի մեջ, մեր հայրենիքի, մեր պատմական հայրենիքի, մեր ազատագրացի, և հետո պարզվեց, որ չէ, այտենց չի։ Իսկ ինչ միֆեր են այսօր մեզ փորձում ներարկել, նոր միֆեր, կամ արդյոք դուք համաձայն եք, որ բոլոր միֆերն են ջախջախված, արդյոք այդ միֆերի ավելի վտանգավոր ինչ-որ մի մաս չի մնացել կամ չի տրանսֆորմացվել, եթե այժմ նոր հենք է ծառայում ավելի վատ միֆերի ստեղծման համար։ Դեք, մտածողությունը ինքը տարբեր բաղադրիչներից է բաղկացած, հունական ագորայի նման, մեկ-մեկ ասում է գալիս էին աբսուրդի այդ դպրոցի ներկայացուցիչները, աբսուրդը ասում են, մտածել են տալի, աբսուրդն էլ պիտի լինի։ Հիմա նույնը միֆը, այսինքն մարդ ինքը սիրում է միֆ, բայց դրա չափաբաժնի մեջ է խնդիրը, այսինքն հիմա ինչ միֆեր են, միֆերի խնդիրը, գիտեք, իրանց մեջ, ես իրականում խնդիրը ինչու այդ 60-ական թվականները շեշտադրեցի, ես խնդրում եմ ասել, որ հենց շեշտադրել ենք խնդիրը, որ հայ իրականությունը կարծես թե ոչ թե բովանդակային մտավետ հիմնական հոսանքի կամ, ասես, մեյնսթրիմի մեջ, այլ մի տեսակ ոնց որ դա արհեստական ձևավորվեց, այսինքն հա կային գործիչներ, որոնք շատ մեծ ներդրում ունեցան, խոսքը դրա մասին չէ, բայց այն վերևից, այն, չգիտեմ, ոնց ասենք, այն ռեժիսորի կամ սցենարիստի գրած սցենարը գրվել է ինչ-որ մի տեղ, մեկ այլ տեղ, ոչ թե հայ իրականության մեջ, այսինքն այդ գործընթացը ցեղասպանության ճանաչման, կարծես թե ինքը այլ ազդակներ է կա, ոչ թե ներսից է, այլ ավելի ներսի ազդակները իհարկե կային, բայց ավելի շատ սա դերևս չբացահայտված դրսի ազդակների մասին է։ Հիմա այսօրվա միֆերը որոնք են։ Մեր հայտնի միֆը, որ հիմա շատ գնալով ավելի այսպես կբան կանի, հա, այսպես ավելի կզարգացվի, դա առանց Ռուսաստանի կյանք չկա միֆն է։ Այսինքն, եթե այդ մասին օրինակ խոսեին 19-րդ դարում, համարժեքության որոշակի այսպես բաներ կարելի էր գտնել, բայց 21-րդ դարում, որը այլընտրանքների դար է, այսինքն անընդհատ այլընտրանքային մտածողության, այլընտրանքային ճանապարհման, ավանդ ժամանակից կրթական պահանջները, չափանիշները ամբողջովին փոխակերպվել են, եւ ես իրականության մեջ անընդհատ խոսել են մասին, որ մի ուղղությունն է եւ վերջ, հենց այս միֆերից մեկը հենց սա է, որ ես մտավախություն ունեմ, որ տարբեր կողմերից գնալով կզարգացվի, և սա շատ մեծ վտանգներ ունի իր մեջ, հենց մտածողական վտանգներ, այսինքն ոչ թե աշխարհակաղակական տեսանկյունից եմ ասում, այլ մտածողական, կրթական, տարբեր լուրջ վտանգներ, որոնք կարող են բերել նաև հասարակության որոշակի ճեղքումների,
բաժանումներին։ Մենք արդեն տեսնում ենք այդ բաժանումը, այդ ճեղքումը, մենք տեսնում ենք, թե ինչ է կատարվում ոչ միայն սոցիալական ցանցերում, այլ նաև իրական կյանքում, թե ինչպես են մարդիկ տարբեր կարծիքների վերաբերյալ բախվում եւ տարբեր, այսպես ասած, ճամբարների շուրջ։ Անդրադառնանք այդ ձեր նշած հարցին, վերջին իրադարձություններին Ռուսաստանի դերակատարության, ինչպես նաև անձամբ Վլադիմիր Պուտինի, որովհետեւ շատերին հուզում է հետեւյալ հարցը, իսկ ինչ է լինելու հետո, եթե չլինի Պուտինը եւ նրա տեղը իշխանության կամ մեկ այլ խաղացող կամ ընդհանուր կորպորացիաներ։ Դե գիտեք, ըստ էության Ռուսաստանի դերը պայմանավորված չէ անձով։ Ես չեմ ուզում թերագնահատել Ռուսաստանի ղեկավարի Պուտինի դերակատարությունը, իր քաղաքականությունը, իր անձի եւ իր ստեղծած կառույցի իր գլխավորությամբ դերակատարությունը տարածաշրջանում, աշխարհում եւ այլն եւ այլն։ Բայց մյուս կողմից, եթե Պուտինը չի լինում, ուրեմն գալիս է Պուտինի ստեղծած կամ պատրաստած կադրը կամ կորպորացիան։ Այսինքն մեծ հաշվով աշխարհակաղակական իրողություններում սպասել, որ Ռուսաստանի դաշնությունը, այդ կայսրությունը կարող է ինչ-որ ռևերսներ անել իր արտաքին քաղաքականության մեջ կամ փոխել իր առաջնահերթությունները իր կայսերական շահերի մեջ տարածաշրջանում, Միջին Ասիայում, Եվրոպայում եւ այլ եւ այլ բոլոր ուղություններով նկատի ունեմ, այդքան էլ ենթադրելի չէ։ Գուցե ինչ-որ կոսմետիկ փոփոխություններ, մի քիչ ավելի ուժեղ, մի քիչ ավելի թույլ, մի քիչ ավելի սուր հակադրություններ Պուտինից հետոյի մասին, եթե մենք խոսենք, լինեն, բայց տրամաբանական գիծը կայսրության, կայսերական քաղաքականության չեմ կարծում, թե փոփոխվի։ Եվ մեծ հաշվով վերջին 2-300 տարում առանձնապես չի էլ փոխվել։ Խորհրդային իշխանությունը եկավ Ռուսաստանում, որը արևմուտքում ընկալվում է հենց Ռուսաստան, Խորհրդային միություն ասված, ասոցացվում է Ռուսաստանի հետ։ Դրանից առաջ կայսրություններ, հիմա ասենք Պուտինյան Ռուսաստանն է, մեծ փոփոխություններ չի եղել արտաքին աշխարհի հետ հարաբերություններում։ Հոսք նրա մասն է, որ ամեն անգամ այդ փոփոխությունների արանքում Հայաստանը միշտ էականորեն տուժել է։ Հոսքը հենց դրա մասն է, խնդրեմ պարոն Գևորգյան, ինչ կլինի, երբ լինի տրանսֆեր իշխանության կամ իշխանության գան այլ ուժեր կամ կորպորացիաներ, ինչ կլինի Հայաստանի հետ այդ պարագայում։ Հաճախ քաղաքական կառավարող վերնախավի մասին կարծիք կարելի է կազմել շատ այսպես փոքր դրվագներից, հա, երբ որ մեր իրականության մեջ հայտարարվեց, որ իզմերին չեն հետևում, սա իրականում ինչ է, այսինքն երբ հասարակության մեջ չի լինում չափելիության ազդակներ, երբ որ հասարակությունը ինքը չի հասկանում, օրինակ այս ուղղությունը կանխատեսելի առաջիկա 5-6 կամ 10 տարվա ընթացքում ինչ ուղղություն է բռնում։ Հիմա այս առումով ինքը շատ նման է հենց ռուսական իրականությանը, որտեղ կարծես թե չկան այդ հստակ ուղղություններ, օրինակ կառավարող վերնախավը ազգային պահպանողական է, լիբերալ է եւ այլն։ Այսինքն այս առումով ես չեմ տեսնում Ռուսաստանում հստակություն եւ կանխատեսելիություն, բայց կա մի տեսանկյուն, որը որ հստակ միտումներին հետևում է։ Ես օրինակ մասնագիտության բերումով համեմատել եմ եւ համեմատական վերլուծություն եմ կատարել նավթի գների 20-րդ դարում եւ 21-րդ դարում մասամբ, նավթի գների տատանումների եւ մասնավորապես Ռուսաստանում եւ Խորհրդային Միությունում քաղաքական վայրիվների հետ։ Եկ sense միլիմետր չասեմ, երևի ամենափոքր ճշգրտությամբ, ամենամեծ ճշգրտությամբ դրանք համընկնում են։ Օրինակ, եթե վերադառնանք 70-ական, 60-ականների վերջ, լճացման տարիները, Բրեժնևյան շրջանը, հա, նավթի գները, համաշխարհային նավթի գները կտրուկ բարձրացվում են։ Եվ ինչի, երբ որ ես պատկերը վերևից ես տեսնում, դա ինչի՞ բերեց խորհրդային հասարակությունը իր տնտեսական առումով, հատկապես սկսեց լճանալ, որը նաև հետո արտահայտվեց քաղաքական լճացման, մշակութային լճացման վրա, այսինքն նավթի գները բարձրանում են, պետության մեջ հսկայական գումարներ են կուտակվում, բայց դրանք բերում են ավելի շատ էքստենսիվ զարգացումների։ Եվ երբ որ արդեն ուսումնասիրում ես 90-91 թվականները, նավթի գները 80-ականների կեսերը, նավթի գները կտրուկ իջնում են, այսինքն այդ վերակառուցման ժամանակ Գորբաչովյան ժամանակաշրջանի նախաշեմին։ Երբ որ շարունակում ես տրամաբանությունը, հստակ Վլադիմիր Պուտինի իշխանության գալու հենց երևի կես տարվա ընթացքում նավթի գները կտրուկ բարձրացվում են։ Ես հա շատ նմանացնում եմ հենց Բրեժնևյան շրջանի հետ։
Իրականում հաճախ երբ որ ես այսպես խոսակցություններում ասում եմ, որ անուղակի ձևով օրինակ Պուտինյան Ռուսաստանը հենց այն էր ինչ որ արևմուտքը ուզում էր, շատ հաճախ ժամանակին հանդիպում է այսպես բանավեճերի, բայց այո, հենց այդ կարելի է ասել աշխարհաքաղաքական ֆինտը, որը կայանում էր հետևյալում բարձրացնել վարելիքի գինը և պետության մեջ մեծ եկամուտներ ապահովել, որը իրականում արդեն ձևավորում է համարժեք հասարակություն, որը չի գնում որակական զարգացման ուղղությամբ, այլ ավելի շատ քանակական ուղղությամբ։ Եվ եթե ուշադրություն դարձնեք, նավթի գները իջնում են հենց այն ժամանակ, երբ որ արդեն այսպես, ես չեմ ասում մեկ օրում կամ երկու ամսվա ճշգրտության, բայց արդեն սկսվում է այդ անկման, այդ Պուտինյան Ռուսաստանի անկման թմբուկները արդեն լսվում են, այսինքն հիմա ինչ է լինելու միտումների տեսանկյուն, ես որպես պատմաբաններ շատ կարևոր է ոչ միայն անցյալից, այլ անցյալը օգտագործել միտումներից խոսել։ Հենց պատերազմի նախաշեմին, հենց կարճ ժամկետ կտրվածքով, եթե նայենք, մենք ակնհայտ կտեսնենք Ռուսաստանի նավթագազային կորպորացիաները և Ադրբեջանի հարաբերությունների տեսակետից, այսինքն այնտեղ կան և Լուկոյլը, որը ամբողջովին ադրբեջանական, այսպես հենց տնորեն է ինքը ծագումով ադրբեջանցի է և այսպես տարբեր լրատվականներ ունեն, որոնց մեսիջներից արդեն հասկանալ է ինչ է կատարում, Ռոսնևցը, որը հենց սեպտեմբերին արդեն Սեչինը, հա, արդեն իսկ Ալիևի հետ մտերիմ հարաբերությունները, չենք խոսում Գազպրոմի մասին, որը որ արդեն փորձում է որոշակի գազային հարցեր լուծել նաև հյուսիսային հոսքի կամ հարավային հոսքի տեսանկյունից, այսինքն ամեն ինչ պարզ է միտումների տեսանկյունից։ Հիմա այստեղ համաձայն եմ, որ անձի խնդիր, արդեն անձի խնդիր չէ, մեր իրականությունը անդադ Պուտինի հետ կապում, հա, այդ ամեն ինչ, որտեղ մենք սովոր ենք կառավարումը ամեն ինչ անձնավորել, բայց իրականում միտումները ցույց են տալիս, և ես նաև հանրության այն մասին, որոնք որ թմբկահարում են առանց Ռուսաստանի կյանք չկա, չգիտեմ, միանանք, հենց ես վերջին մի քանի օրը ես տեսնում եմ այդպիսի հարցազրույցներ, ուրիշ այլ ընտրանք չկա, բացի միանալու Ռուսաստան-Բելոռուս միությանը, ես նույնը հիշում եմ 1999 թվականին, երբ որ հենց մեր տուն մտան ստորագրահավաք հավաքելու այդ նախաձեռնությունը Ռուսաստան-Բելոռուս միությանը անդամակցելու տեսանկյունից։ Հիմա ես խորհուրդ կտամ քիչ շատ վերլուծել, հասկանալ ինչ է սպասվելու հենց իրենց, երբ որ իրենք այդպես առանց այսպես երկար բարակ կարճաժամկետ ինչ-որ վաշխառուական կամ կարճաժամկետ նոր տարից նոր տարի մտածողությամբ փորձում են մտնել մի տեղ, որտեղ իրենց սպասվում է ոչ շատ հաճելի այսպես իրականություն, հա, երբ որ Ռուսաստանը ուղղակի իսկապես կարող է դառնալ հենց այդ կորպորացիաների որոշակի մարդկանց իշխանություն։ Եվ այս այն տեսանկյունից, որ հաճախ նշվում էր, որ Ռուսաստանում հիմնականում ավելի շատ Հայաստանին ավելի, այսպես ասենք, օժանդակող ուժը Ռուսաստանի ռազմական էլիտան է, բայց մենք այսօր տեսնում ենք, որ հենց այդ նույն էլիտային թափանցել, օրինակ, Ռագոզինը կամ, չգիտեմ, Անձինք, որտեղ արդեն հենց սա էլ, այս բաղադրիչն էլ, եթե նախկինում հույս կար, որ այս բաղադրիչը գոնե Հայաստանին կարող է ռազմավարական առումով օժանդակել, և Ղարաբաղյան, Արցախյան պատերազմի ընթացքում տեսանք, որ այս բաղադրիչն էլ այլևս չի աշխատում, այսինքն կար բիզնես դասը և կար ռազմական էլիտան, որտեղ արդեն խառնված է և չկա հստակություն ապագայի հանդեպ։ Հա, և հիմա ամենահաճախ հնչող հարցն է, ինչ է լինելու, ինչպես շտկել մեջքը, և հիմնականում բոլոր փորձագետները հետևյալ պատասխանն են տալիս, ներդնել կրթության մեջ, եթե մենք նայենք պատմությանը, ապա կտեսնենք, որ երկրորդ համաշխարհայինից հետո Ճապոնիան նույնպես ռազմականորեն ջախջախվեց, սակայն վերջնարդյունքում հաղթեց, որտեղ ամեն ինչ ներդրեց կրթության, գիտության և նորագույն տեխնոլոգիաների մեջ։ Մենք նման միտում այսօր տեսնում ենք Հայաստանում, թե ոչ ձեզ կարող են սցենարը զարգանալ ճապոնական, այսպես ասած, ուղղությամբ, երբ մենք հասկանանք, որ պետք չէ հույսը դնել արտաքին ուժերի վրա, և պետք է դառնալ մի երկիր, գիտելիքահեն երկիր, որտեղ կարող են ամենահայտնի ընկերությունները, այսպես ասած, հիմնել իրենց ընկերությունները IT, և հենց դա կարող է լինել Հայաստանի անվտանգության երաշխիքը։ Ճիշտ ասած, շատ վատ է, որ հիմա նոր պետք է հասկանանք, որ լավ է, ուշքան երբ հույսը պետք չի դնել, շատ ավելի վատ է, որ հիմա նոր մենք մտածում ենք կրթության մասին, կրթությունը միշտ ինչ-որ չորրորդական դերակատարություն է ունեցել, չորրորդական տեղում է գտնվել,
պետության արջև ծառացած մարդահրավերների շարքում, գիտեք, ճապոնական, գերմանական, իզրայելական այդ ուղիներով մենք զարգանալ մեծ հաշվով չենք կարող, որովհետև ճապոնացիները կարող են ճապոնական ուղիով զարգանալ։ Սա թերևս մեր նաև մեծագույն թյուրըմբռնումներից մեկն է եղել, որ ինչ որ հաջողված ստացված պրոյեկտ, կոնցեպտ հայեցակարգ մենք կարող ենք վերցնենք, դնենք Հայաստանի վրա, պրոյեկտենք եւ ամեն ինչ կստացվի։ Չի լինում այդպիսի բան։ Ճապոնացիները գնացին ճապոնական ուղով, որովհետեւ այնտեղ կա ճապոնական մտածելակերպը, ճապոնական հայեցակարգը, հայրենասիրության ճապոնական կոնցեպտը, հազար ու մի բան կա։ Ես չգիտեմ, Հայաստանում շատ քիչ են նաեւ ճապոնական գրականություն կարտացողները։ Ճապոնական գրականությունը բոլորի պատասխանը տալիս է, թե ոնց է մտածում ճապոնացին։ Հիմա մենք պետք է գնանք մեր ուղիով, այսինքն հասկանանք, թե մենք ովքեր ենք այս տարածաշրջանում, որպես ժողովուրդ, որպես ազգ և որպես պետություն, և մենք ինչ ճանապարհով ենք գնալու։ Կրթության վրա շեշտ դնել, դա չի նշանակում զուտ վերցնել հանրակրթությունը, դպրոցները, բուհական համակարգը և այլն։ Այսինքն պետք է մենք հասկանանք կրթության հայեցակարգը մեր, կրթությունը մեր ինչի համար է պետք։ Ամենակարևորը հենց այդ խնդիրն է, որովհետև գիտեք, կրթությունը դա մի բան է, որի վրա կադարված խաղադրույքը, այսպես ասած, իր արդյունքը տալիս է 15-ից 20 տարում, կարելի ասել։ Հիմա մենք արագ և կտրուկ ինչ-որ բաներով մենք չենք կարող ստանալ շոշափելի արդյունք։ Եվ այսօր զուտ խոսել դրա մասին, կարծում եմ, ժամանակը չէ, այսօր պետք է հասկանալ, թե մեր կրթությունը ուր է գնում։ Կրթությունը ասելով, դա լրատվամիջոցն է, դա հեռուստատեսությունն է, դա դպրոցն է, դա բուխն է, դա փողոցն է, դա բանկն է, դա գովազդային վահանակն է, այն սոցիալ մշակութային միջավայրն է։ Կրթությունը միայն դպրոց գնալ, տենց ինչ-որ երեխեքի տնային անել, բան էս չի։ Մենք էլ երեխաներին ուղարկում ենք դպրոց եւ այլը եւ այլը, այնպես ինչ որ տնայիններ են անում, բայց դա կրթություն չի։ Իսկ պետական մասշտաբով կրթությունը դա դասապրոցեսնի ապահովումը չէ։ Հիմա թե կարող ենք, թե չենք կարող, սա էքզիստենցիալ հարց է։ Ամեն ինչ էլ կարող ենք եւ ամեն ինչ էլ չենք կարող։ Ցանկացած բան կարելի անել 2 ամսում եւ ցանկացած բան կարելի է չանել 20 տարի։ Հիմա հասկանալու, քարտեզագրելու եւ ըստ այդմ որոշում կայացնելու փուլում ենք մենք։ Հիմա մենք չենք էլ կարող մեծ հաշվով ասել, թե ինչը կարող ենք, ինչը չենք կարող։ Խոսքը այստեղ ոչ իշխանության, ոչ ղեկավարության, ոչ մի այդ ինչ որ այսպես ասած գործադիր եւ կատարող օղակների մեջ չէ։ Խոսքը նրա մասին է, թե մենք որպես հանրություն ինչ ենք ուզում անենք, ինչ կոնցեպտով ենք շարժվելու։ Գիտեք, մենք 26 տարի շարունակ, 94 թվականի զինադադարը վերցնենք, 26 տարի շարունակ մեր հասարակությունը գտնվել է կիսապատերազմական ստատուս քվոյի վիճակում։ Ոչ թե բանակը, այլ պետությունը եւ հասարակությունը։ Իսկ համապատասխան պատկան մարմինները, որ սիրում են ասել, չգիտեմ, իշխանությունը, ղեկավարությունը, մեր հանրությանը չի պատրաստել ոչ պատերազմի եւ ոչ էլ խաղաղության մեծ հաշվով։ Մեզ պատրաստել են այն վիճակին, ինչ վիճակին կանք։ Մենք մեզ պատրաստել են ստատուս քվոյի։ Ռուսները ասում են՝ «Երիբը ի միասը»։ Յոլա գնան։ Ստատուս քվոյի վիճակի։ Մենք ինչ որ զոհեր են լինում սահմանին, բայց դա էլ ոնց որ լայնածավալ պատերազմից խուսափելու գին, ստատուս քվոյի գինն է։ Զինվորի կյանքը արժե զրկվել էր հանուն ստատուս քվոյի։ Եվ հետո եկանք այս հանգրվանին եւ պարզվեց, որ մեր հասարակությունը ոչ պատերազմն է պատկերացնում, ինչ է, եւ պատրաստ չէ դրան։ Խոսքը այն մասնավոր հերոսության օրինակները չեն։ Ինչպես մեր ինստիտուտները պատրաստ չեն պատերազմին։ Հասկանալի է, հենց այդ եմ ասում։ Ես չեմ խոսում ռազմաճակատում կռվող մեր հերոս տղաների մասին, դա բոլորովին այլ թեմա է, նրանք իրենց խնդիրը կատարում են։ Բայց մեր ինստիտուտները, մեր քաղաքացիական ինստիտուտները, մեր պետական համակարգերը պարզապես պատրաստ չեն եղել։ Եվ ոչ էլ խաղաղության են պատրաստ, որտեղ հիմա ինչ որ բան է, լղոզված իրավիճակ է։ Եվ այս իրավիճակում մեզ պետք է քարտեզագրում
մեր խնդիրների նախ եւ առաջ իհարկե առաջին հերթին այն առարկայական խնդիրները, որ մենք տեսնում ենք, սովազներ, վիրավորներ, սոցիալական խնդիրներ, փախստականներ եւ այլն, այն առարկայականը, որ մենք տեսնում ենք, որը ոչ թե հրատապ, այլ օր առաջ, ժամ առաջ պետք է լուծվի, այդ խնդիրը պետք է լուծվի, մարդիկ տուն չունեն, ծմերա, մի քիչ կենցաղային բաներից խոսենք, էլի ծմերա, եւ մարդիկ, հազարավոր մարդիկ, տասնյակ հազարավոր մարդիկ զրկված են իրենց ապրուստից, ապրուստի միջուցից եւ բնականից, այդ խնդիրները պետք է լուծել, ու սրան զուգահեռ պետք է հասկանալ, թե մենք ուր ենք գնում որպես պետություն, որն է մեր նպատակը, եւ այդ նպատակը ինչ որ առարկա չէ, որին պետք է հասնես, նպատակը ինքը գործողությունը, սաղմեր, տեսնում եք այսօր սաղմեր, թե այն բաղադրի ուր ենք մենք գնում, կամ ինչի է պատրաստվում այսօր մեր հասարակությունը այս ապտակից հետո, այս հարվածից հետո, գնանք 20-րդ դարի սկզբները կամ 10-րդ դարի վերջը, կար հայկական ֆինանսական կապիտալ, ինչ էր անում այդ հայկական ֆինանսական կապիտալը, հայտնի դեմքեր են, ասենք Մանթաշովը, Գյուլբենկյանը կամ մյուսները, Արամյանց կամ Բաքվում, Թբիլիսիում, տարբեր տեղերում, ի վերջո երևի այդ հսկայական կապիտալից երկու անհատի կառանձնացնեմ, Մանթաշովին ու Գյուլբենկյանին, որոնք իհարկե շատ ուշացած, բայց հասկացան, որ ներդրումը կրթության մեջ երևի ամենամեծ կապիտալն է, դրանցից Մանթաշովի, այսպես այսօրվա տերմինոլոգիայով ասած, սկոլերշիպերով շատերը գնացին Եվրոպայում սովորեցին, հետո իսկապես նաև նույն խորհրդային Հայաստանում որոշակի վերնախավի մաս կազմեցին, եւ Գյուլբենկյանը, որի գործունեությունը միակն է, եւ մարդ տեսնելով, որ ոչ Հայաստանում, ոչ Բրիտանիայում, ի վերջո հանգրվանեց Պորտուգալիա եւ հիմ դրեց Պորտուգալիայի այսպես կրթական համակարգի հսկայական բաղադրիչ Գյուլբենկյանի, եւ ինչեւ հիմա էլ այդ գործունեությունը ծավալում է։ Հեսա ինչի եմ ասում, որ կապիտալի ձևերը աշխարհում, հա, պատմության ընթացքում անդադ փոխակերպվել են, ժամանակին եղել այսպես արխաիկ հողը, հող ունես, ազատես, հող չունես, ազատ չես, բայց հիմա կապիտալի ձևերը, մարդը տանը նստած փող աշխատում, հիմա միտքը կապիտալն է, այսինքն այս մտածողությունը, մենք իրականում ապրում ենք վաղ ֆեոդալիզմի, ֆեոդալական մտածողության, մեր ֆինանսական կապիտալը կրողների մոտ, այդ ամեն ինչը դեռևս ասած մեծ շենքեր, մեծ բաներ, այսինքն այդ փոխակերպումները մտածողական չենք անցել, հենց սա է խնդիրը, այսինքն եթե հիշենք հարավային Կորեայի պատմությունը, երբ որ օրինակ եկավ գրագետ կառավարող եւ այդ կապիտալի տնօրինողների, նույն Samsung-ի տիրոջը, որը որ թաթախված էր այսպես հանցագործ սինդիկատների մեջ, ինչպես մենք հիմա ունենք շատերին, բերեց եւ մի հարթակի եւ դրեց խաղի կանոններ, հիմա այս կառավարումն է շատ կարևոր, այսինքն այդ ֆինանսական կապիտալը ինչի՞, մենք օրինակ 45 օրվա մեջ, չեմ ուզում որևէ ինչ-որ սենց քամարական կամ արամարական բան հնչի քավլիցի, բայց ընդհանրապես հավաքեցինք ինչքան էր, 180 միլիոն ամբողջ աշխարհի, հասկանու՞մ եք, այսինքն այստեղ լուրջ մտածողական խնդիր կա, հիմա կրթության մասին, ես իհարկե համամիտ եմ, որ խնդիրը երկարաժամկետ նպատակների վերաբերյալ, բայց 21-րդ դարում իրականում գործընթացները շատ ավելի արագ են գնում, շատ ավելի արագ, եւ եթե օրինակ, չգիտեմ, 20-րդ դարի սկզբին դա X-ը էր արագացում, հա, փոփոխությունների, հիմա չգիտեմ 5X-ը, հիմա չգիտեմ, ասենք 10X-ը, 1000X-ը, այսինքն շատ արագ է արագացումը, եւ այսօր կրթության մեջ ես առանցքային խնդիր եմ դնում գիտելիքի ազատականացումը, ես ինչ նկատում եմ գիտելիքի ազատականացումը, քանի դեռ գիտելիքի կամ կրթության ձևակերպումները տրվում են բուրգային վերևից, ասում ենք կրթություն, չափորոշիչներ, չափանիշներ, պատկերացնում ենք նախարարության շենքը, այդ բուրգայնությունը թույլ չի տալու զարգանա, այսինքն պետք է ազատականացվի եւ կրթական օջախներ ստեղծվեն, եւ այդ կրթական օջախները ոչ միայն զբաղվեն պարզ դասավանդմամբ, այլ լաբորատորիաներ, որտեղ կրթական չափորոշիչներ կգեներացվեն, եւ ես ամբողջը կբերի իր արդյունքը, հիմա նույն ֆիննական հրաշքը ես համամիտ եմ, որ ամեն մի հանրույթ, ամեն իրականություն իր ճանապարհով է գնում, բայց եթե ամբողջ պատմական շրջանը վերցնենք, հայ իրականությունը մշակութային վերել կապրել է այն վերնախավի ժամանակ, որը եղել է մաքսիմալ բաց, հենց իրենց պատկերումներից էլ է դա երևում, հելլենիստական շրջանում հելլենիստական իրականություն, այսօրվա այդ ամենազգայնականը, որը կուրս կցելով այսպես ազգային արժեք եւ պահպանողականության տեսանկյունից է ներկայացնում Տիգրան Մեծին, չգիտեմ, արաբական չալմայով թագով Գագիկ առաջինին, չի պատկերացնում, որ այդ մարդիկ իր ժամանակին երևի եղել են իր այսօրվա պատկերացած ամենասորոսականը կամ ամենա
գիտեմ գլոբալիստները։ Ինքը չի պատկերացնում, որ ասենք օրինակ Տիգրան Մեծը եղել է իր ժամանակի ամենաառաջադեմ բաց մարդը։ Հիմա այս ամբողջը դասեր են, այսինքն վերնախավը պիտի լինի բաց եւ պատրաստ այդ գիտելիքը ազատականացնել։ Եթանի դեռ այդ բուրգային այս չափորոշիչները վերևիտիչնեն, չգիտեմ, առողջական ծրագրը վերևիտիչնեն։ Հիմա դպրոցը ունի իդեաներ, ես տեսնում եմ տարբեր դպրոցներ փորձում են նախագծային կրթությունը դնել, բայց քանի որ վերևիտիչացնում են ինչ-որ sense քննական այս պատ, դե ասում ես չի աշխատում իրար։ Ես այս հմտությունը զարգացնում եմ սովորողի մոտ, ինքը գալիս է այս պատին առնում։ Այսինքն այս ազատականացումը պիտի արվի։ Այս ազատականացումը մինչև չարվի, մենք մեր իրականությունը վախենում ենք լիբերալիզմից։ Ինքը չգիտի այդ ինչա, ինքը գիտի այդ ռուսական իրականության ինտերպրետացիան, որը այսպես վատ բառով է նա ձևակերպում։ Եվ անընդհատ այդ մեսիջների մեջ այդ ազատականացում բառը չի պատկերացնում, որ այսպիսի մի խոսք ասում է, պահպանողականության առաքելությունը ազատականության պահպանումն է, իսկ ազատականության առաքելությունը, ոնց ասեմ, պահպանողականության առնա։ Այսինքն մեկը մեկի հետ պիտի աշխատեն։ Հիմա այստեղից էլ հենց այդ իզմերի գաղափարը։ Այդ իզմերը չեն դեռևս ավարտել իրենց պիտանելության ժամկետը։ Մեր իրականության մեջ քաղաքական գործիչները ուզում են, չգիտեմ, աշխարհից ժամանակից առաջ անցնեն, երբ որ Ամերիկայի Միացյալ Նահանգները դեռևս այդ իզմերի մեջ է, չի կարողանում այդ իզմերից դուրս գան, նոր բան բերի, հա, բայց մեր իրականության մեջ արդեն ուզում էին իզմերին չէ ասել, իզմերը ոչնչացնել եւ հասնել ինչ-որ, չգիտեմ, մորալական չափերի, հա, փոքրիկ Հայաստանում կա 80 կուսակցություն, ինչը անհասկանալի է երբսկայական մեծ հանրագներում։ Ոչ բովանդակային, ոչ բովանդակային։ Եղա, եղա, շնորհակալություն հարցազրույցի համար, շնորհակալություն կարևոր հարցերի ուրջ այս քննարկման համար։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էինք պատմաբաններ Զոհրաբ Գևորքյանի եւ Աղասի Մարկարյանի հետ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։